Շնորհակալություն, գիտության հատվածում անկեղծ ասած հարց չէր, առաջարկեր ավելի շատ։ Իհարկե ցավալի է, որ ես իրադրություններն են, իրավիճակն ամեն ստիպում մտածել գիտության մասին։ Երկար տարիներ խոսվել է գիտության ֆինանսավորման ավելացման եւ այլն մասին, բայց հիմա ունենք են, ինչ որ ունենք։ Ես հույսով եմ հնարավորություն կունենանք բյուջեում ինչ որ ավելացումներ նախատեսել։ Նաև նախատեսում ենք որոշակի վերաբաշխումներ ծրագրերի մեջ, արդեն պատերազմական իրավիճակից ելնելով։ Քանի որ բյուջեի ավելացում չէր նախատեսվել, մենք ծրագիրն էլ մշակել ենք այս կորոնավիրուսի պայմաններում, մենք մտածում ենք պահպանենք նախորդ տարվա տրամաբանությունը, սակայն այս իրավիճակը ոնց որ եկավ վերեց նրա, որ պետք է ինչ-որ փոփոխություններ արվեն նույն բազային ֆինանսավորման մեջ։ Մի քիչ վերանայենք արդեն, թե ինչ մասնագիտություններ ա գնում, հաշվի առնենք գերակայությունները, հա, օրվա հրամայականով պայմանավորված։ Ոնց որ այսքանն է, եթե ավելացում կլինի, շատ հրաշալի է։ Մեր սկզբնական առաջարկը եղել է 2 միլիարդ դրամի ավելացմամբ, որը հետագայում բերվել է զրոյականի, որն էլ հետագայում բերվել է ևս 5 միլիարդ դրամի պակաս նվազման, հա։ Համեցեք պարոն Ջանջուղազյան, միանգամից Երևանը շնորհակալ եմ այս հնարավորությունը ընձեռելու համար։ Ես ճիշտն ասած հարկ չհամարեցի մեկնարկելիս նիստը անդրադառնալ այն մանրամասներին, որոնք այս փուլի գործնականում յուրաքանչյուր նիստ սկսվել է հենց այդ մանրամասների պարզաբանման, բայց այդուհանդերձ հասկանում եմ այս քննարկման տրամաբանությունից, որ դա ավելորդ չէ լինի, և ուզում եմ մի փոքր պարզաբանել։ Նախ, մինչ առաջ գնալը, ուզում եմ ցիտել պարոն Հարությունյանին, նախորդ քննարկման ժամանակ խոսքը վերաբերում է Արայիկ Հարությունյանին, կապված ֆինանսավորման ավելացման առաջարկների հետ, և ուզում եմ դա անել այնքանով, որքանով դա ինձ կհաջողվի բառացի։ Հնարավոր չի շատ անցքերով հատակ ունեցող որևէ տարայով ավելի շատ ջուր տեղափոխել, քան այդ տարան կարող է այդ անցքերը ունենալու պարագայում տեղափոխել։ Իսկ ծրատրամաբանությունն այն է, որ մտածել որ միայն այն ուղղությամբ, որ եթե ֆինանսավորումն ավելանա, ուրեմն մենք կունենանք բոլոր մեր խնդիրների լուծումը, դատապարտված է այս մոտեցումը։ Խնդիրների լուծումը պետք է փնտրել ոչ միայն ֆինանսավորման չափի մեջ, այլ այդ ֆինանսավորման օգտագործման արդյունավետության մեջ։ Հետևաբար շատ էական է, որ երբ որ մենք ասում ենք, որ կրճատվեց կամ չնախատեսվեց, նախ չշեղվենք այն տրամաբանությունից, որը ընկած է նախագծի հիմքում, իսկ նախագծի հիմքում ընկած է հետևյալ տրամաբանությունը։ Կապիտալ ծախսերի համար մենք փորձել ենք պահպանել այն մակարդակը կապիտալ ծախսերի, որը հնարավորություն կտա նպաստել տնտեսության վերականգնմանը, և միևնույն ժամանակ կլինի մի քիչ ավելին, քան մեր պատմական կարողությունն է իրացնել կապիտալ ծախսեր, որովհետև մենք ունեինք շատ այդպես հավակնոտ սպասումներ 2019-ի կամ 20-ի կապիտալ ծախսերի ծրագրերից, բայց ինչպես ցույց տվեց փորձը, և մենք դա բազմից արձանագրել ենք, ունենք դեռևս կարողությունների խնդիր, ինչպես այդ ծրագրերը ձևավորելու, այնպես էլ արդեն կապալարուների կողմից այդ ծրագրերի շրջանակում աշխատանքները կատարելու տեսակետից։ Իսկ ընթացիկ ծախսերի համար սահուն հենքով բյուջետավորման սկզբունքն է կիրառվել, ինչը նշանակում է, որ մենք ձեռնպայենք մնացել նոր նախաձեռնություններից, և փոփոխությունների է ենթարկվել բյուջեն այն չափով, որքանով դրա համար հիմք է հանդիսացել 2019 թվականի փաստացի ցուցանիշը, և շահառուների կամ այն գործոնների փոփոխությունը, որը կանխատեսվել է 2021 թվականի համար, ու այս բոլորին ավելացել է միայն իրավական կարգավորումներով կատարված փոփոխությունները։ Այլ կերպ ասած, 2021 թվականի բյուջեի նախագծով մենք չենք նվազեցրել ընդհանուր ծախսերի թիվը, գիտակցելով, որ դա գին ունի, և այդ գինը պարտքի ավելացումն է, որովհետև տնտեսական զարգացումների կանխատեսումները այնքան դրական չեն, որքան կուզենայինք, հետևաբար մենք պետք է գնահատեինք, կամ գնում ենք ծախսերի նաև կրճատման ճանապարհով, կամ ոչ։ Մենք իհարկե բազմից դրան անդրադարձել ենք,
կարծում ենք, որ ծախսերի կրճատումը կունենար հակառակ ազդեցություն եւ հետեւաբար պահպանել ենք ծախսերի այն մակարդակը, ինչը որ ենթադրվում է, որ համապատասխանում է նույն ընթացիկ ծախսերի մասով ոլորտային քաղաքականությունների տրամաբանությանը։ Հետևաբար ենթադրում եմ, որ մենք պետք է այդուհանդերձ մեր իրողությունը հաշվի առնենք, այլապես մենք մշտապես կբախվենք այն խնդրին, թե այս կամ այն չափազանց կարևոր ոլորտում արդյոք հատկացումները համարժեք են մեր սպասումներին, թե ոչ, և պատասխանը կլինի մոտավորապես այնպիսին, ինչպիսին քիչ առաջ այս երկարությամբ դուք լսեցիք։